Տiroջ բոլուրները Նոեմբերի 19-ը Աջկերս դեպի լերները բարձրացրի որտեղից ինձ օկնություն պիտի գա Ինձ օկնություն պիտի գա Տiroջից որ ստեղծես երկինքն ու երկիրը Սաղմոս 121 1 2 Այո աշխարի փոխրոկություններից հառնաշփոտ ու փնթի աղմուկներից խապերություններից ու տարապանքներից բարձրացրեք ձեր աչկերը տեսնելու համար Տiroջ բոլուրները Խաշչության <th>ուտներից բարձրացրեք ձեր աչքերը՝ սպասելով ծիրոջ օկնությանը։ Տկարության ժամին բարձրացրեք ձեր աչքերը եւ նայեք ծիրոջ բլուրներին։ Այս հերապատկերը շարունակ աչքի արchev ունենալով՝ վարժեցրեք ձեր հայացքը այդ սքանչելի հայտնությունը տեսնելու։ Այնպես արեք, որ կարողանաք հետ զտել ավելի པարզել ձեր տեսության դաշտը։ Սովորեք որ ստորե ավելի հեռուն տեսնել։ Այնքան ոչ մի չէ որ հերาวոր կատարները ձեզ ընտանի դառնան։ Տiroջ բլուրները, սքանչելի բլուրները, որտեղից ծերօկությունն է գալիս։ Ծարավից ճոճորվող հողը բլուրներին է նայում, անսկսությամբ սпасելով նրա գետերի ու արվակների կարկաչին, որ հագեցում ու տանկ պիտի པարքեվի իրեն։ Այդպես էլ դուք նայեք բլուրներին։ Այդ բլուրներից է գալիս ծերօկությունը։ Օկնությունը ծiroջ, որ ստեղծեց երկինքն ու երկիրը։